Մաչանենց մշակութային խորհրդարանը հերթական անգամ մեկ հարկի տակ է հավաքել գրականասեր ու մշակութասեր հասարակությանը։ Եկել են թոթափելու առօրյա հոգսերն ու համացանցից դուրս մշակութային միջավայրում ստանալու հոգեկան մեծ բավարարվածություն։ Մաչանենց մշակութային բերդաքաղաքում ամեն ինչն է տարբերվող։ Այստեղ կա այն, ինչ բնորոշ է իսկական բերդաքաղաքին։ Ունենալով դրոշ, դրամ, կանոնադրություն, տրամաբանական է, որ մշակութային բերդաքաղաքը պետք է ունենար նաև խորհրդարան։ Խորհրդարանի հերթական նիստի հյուրն է բանաստեղծ Դավիթ Մշեցին։ Երիտասարդ, բայց արդեն 10 գրքերի հեղինակն ինքն է իրեն ներկայացնում։ Մարդ, որը բանաստեղծ լինելուց առաջ հայ է։ Դավիթ Մշեցին մարդ է, որ ոչ միայն ծնվել է Հայաստանում, այլ գենետիկով հայ է հողում, երբ ի ասեն հայ իր ողջ պատմական արժեքի դավանանքի մեջ, ու որին Գրիգոր Մաչանենց Բաբախանյանը ներկայանալու կարիք չունի։ Այստեղ բոլորն իր հյուրերն են, իսկ ինքը խորհրդարանի պատվավոր հյուր է։ Ողջույնից հետո Մաչանենցը նախ մի կտոր ժպիտ է ակնկալում։ Ուզում եմ մի քիչ ժպտալ, որովհետև հիմա այսպես հայացքը սահեցնում էին ձեր դեմքերի վրայով, այդպես որ չեմ ժպտում։ Մենք չժպտալու շատ պատճառներ ունենք, դա պարզ է։ Բայց Հռոմի պապից ավելի կաթոլիկ պետք չի լինել։ Պետք չի ասել, որ մենք ինչ ժպտալու սիրտ ունենք, մենք հասկանում ենք ինչ ենք ապրել, պետք չի էժան դրոշակ դարձնել։ Թշնամին ուրախանում է մեր տխրությունից, վստահ է Գրիգոր Բաբախանյանը։ Մենք տոկուն ու պինդ ազգ ենք, ժպիտով պիտի հաղթահարենք դժվարությունները։ Մշակութային բերդաքաղաքի վերաբերյալ յուրահատուկ մեկնաբանություն ունի։ Մշակութային բերդաքաղաքը իհարկե դեկորացիա չէ։ Մշակութային բերդաքաղաքը մտածողություն է, որովհետև երբ որ մենք սկսում ենք մշակութին նայել որպես ժամանց, մենք մշակութը տանում ենք կազինը, մենք մշակութը իջեցնում ենք կազինոյի մակարդակին։ Մշակութը մենք ենք, մեր տեսակն է։ Այսօր խորհրդարանի հյուրերի ցանկը հարուստ է, եկել են ինչպես հրավիրված ականավոր գրականագետներ, դերասաններ, արվեստի գործիչներ, այնպես էլ արվեստին անմնացորդ նվիրված քաղաքացիներ։ Գրականագետ Հովիկ Չարախչյանը առաջին անգամն է եկել։ Մաչանենց տան մասին թորնիկից է լսել, միայն թե նման մշակութային հրավառության չէր սպասում։ Բոլոր այս կարգի միջոցառումները, բոլոր կարգի հավաքները, նախաձեռնությունները, որոնք անդրադարձ կա մշակույթին, գրականության, արվեստին, ինձ ոգևորում են, մղում են դեպի այդ էպիկենտրոնները, որովհետև ես ինքս էլ ամեն օր դրա անհրաժեշտության կարիքն եմ զգում, ու զգում եմ, թե հասարակությունը որքան մեծ պահանջ ունի, շփվելու են մարդկանց, ովքեր մշակույթ են ստեղծում։ Հասարակությունը պետք է ոչ միայն ճանաչի գրականությունն, այլև ունենա հնարավորություն շփվելու և ճանաչելու գրականություն ու մշակույթ ստեղծողներին։ Կարևոր է արդյոք նմանատիպ նախաձեռնությունը հայ իրականության համար։ Գիտեք, ոչ թե կարևոր է, դա պարտադիր է, անհրաժեշտ է, առանց դրա հնարավոր չէ։ Եվ սա հրաշքների մի աշխարհ է, չմիացնում։ Ես ասում էի, անվանում էի երկրորդ հրաշալիքը չմիացնի մեր եկեղեցիներից հետո, և դա այդպես է։ Նայում ես, մշակույթ է ծորում ամեն տեղից, երբ քայլում ես, այստեղ այլ բան չես տեսնի, միայն մշակույթ։ Լիաննա Անթարանյանի համոզմամբ Մաչանենց տունն արդեն իսկ անհատի ու մշակույթի մերձեցման լավագույն վայրն է։ Միշտ մեծ ոգևորությամբ ամեն անգամ էջ միածին գալով ես եկել եմ, հյուրում կալվել եմ, համ տեսել եմ, շրջել եմ, այստեղ ամեն մի թուպ, ամեն մի ծառ, ամեն մի նորություն ինձ հոգեհարազատ է, և ամեն անգամ գալով ես միշտ փորձել եմ ինչ-որ մի նոր բան տեսնել ու դա տեսել եմ։ Գիտեք ինչն է ամենակարևորը, հարցն է անում չէ, թե ես քանի անգամ եմ եղել կամ չէ, հարցն է անում է, որ մեր հոգևոր մայրաքաղաքում, Սուրբ Էջմիածինում նման օջախ կա։ Սա ուրիշ երևույթ է, հայկական, Հայաստանը ներկայացնող, մեր մշակույթը ներկայացնող։ Երեկոն իհարկե առանց անակնկալների չէր Գրիգոր Մաչանենցի բանաստեղծության երաժշտական կատարումը, նույնիսկ հեղինակի համար էր անակնկալ։ Հաշուն իմ գուներ, փարատիր բուժիր, ազատիր գույնի։
Ներկաները հնարավորություն ունեցան ունկնդրելու Դավիթ Մշեցու և Գրիգոր Մաչանենցի ստեղծագործություններից։ Քունը մաքրում է աղբյուրիդ, երբ լույսն է բացվում, գիշերում կախված գունև երազը դառնում է բաճկոն ու հիմար փողկապ։ Դու կգաս, երբ այլ գարուն կլինի, երբ ես այն հայտնի ծերուկի նման չեմ փորձի գնել ժամանակը իմ, քեզ վերստեղծելու ու շոշափելու։ Արևիկ Սարդարյան, Բեն Անտոնյան, Արմալուր։